Լյուքսեմբուրգցի Փեսանուհայ հարսը Արցախում են սկզբում որոշել էին հարսանիքն Արցախում անել, բայց հետո փոխեցին որոշումը։ Մենք ունեինք հյուրեր, որ հասկացանք իրենք շատ դժվարությամբ այս ճանապարհը կտանեն։ Փորձեցինք իրենց չտանջել ու հարսանիքը կազմակերպել Հայաստանում, ու դրանից հետո արդեն մենք ինքներս եկանք, այսպես ասած, մեր մեղրամիսը սկսենք այստեղ։ Շատ ուրախ ենք լինել Արցախում, մեզ հետ բերել ենք նաև մեր ընկերներին, իսկ Տաթևիկը իմ շնորհիվ բացահայտեց Արցախը։ Նորապսակներն ամենամոտ ընկերների հետ են Արցախ ժամանել, արտգործնախարարություն են եկել մուտքի արտոնագիր ստանալու համար։ Ֆրանկ Էնգելը ընկերներին Արցախի արտգործնախարարի հետ է ծանոթացրել, կատակում է ադրբեջանական սև ցուցակը ամենայն հավանականությամբ կհամալրվի նորանուններով, ինքը վաղուց այնտեղ է, սև ցուցակին ինքը հումորով է վերաբերվում, առաջադեմ աշխարհը զարմանքով։ Դա հակադրվում է միջազգային իրավունքին։ Իրավական ոչ մի փաստաթղթում ամրագրված չեն սահմանափակումներ այս կամ այն երկիր այցելելու համար, բացառությամբ ռազմական տարածքների։ Ես եղել եմ այստեղ եւ կլինեմ կրկին ու կրկին իմ կնոջ հետ։ Ամուսինները մինչ այդ Արցախի մասին ճշմարտությունը ներկայացնելու առաքելությունը միայնակ էին իրականացնում, հիմա միասին կաշխատեն։ Մենք շատ կարևոր պրոյեկտ ենք մշակում հիմա, ստորագրահավաքի միջոցով մենք փորձում ենք եվրոպական ինստիտուտների ներգրավվածությունը ավելացնենք Արցախում։ Նորապսակների Արցախյան այցի վերջին կանգառը Ստեփանակերտի օդանավակայանն է, քաղաքական ենթատեքստ չկա, պարզապես Ֆրանկ Էնգելը նաև Լյուքսեմբուրգի սպորտային ավիացիայի ֆեդերացիայի նախագահն է։ Նորայր Հովսեփյան, Աշոտ Գասպարյան, ժամը լրատվական։